Բարի օր հեռուստադիտող բարեկամներ, Ֆորտունա հեռուստաընկերության եթերում տեսադաշտն այսօր անդրադառնալու ենք Լոռու մարզում առողջապահության ոլորտին, հասկանալու համար ինչ խնդիրներ կան այս ոլորտում, ինչ ձեռքբերումներ կան եւ ինչ սպասել առհասարակ 2021 թվականին եւ այս բոլոր հարցերի պատասխանները ստանալու համար մեր տաղավարում հյուրընկալել ենք Լոռու մարզպետարանի առողջապահության եւ սոցիալական ապահովության վարչության պետ Ռուզաննա Պողոսյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ձեզ շնորհավորում եմ կանանց միամսյակի կապակցությամբ եւ թերևս ձեր թույլտվությամբ միանգամից անցնենք խնդիրներին եւ եթե որոշենք խոսել մարզում առողջապահության ոլորտի խնդիրների մասին, առաջինը մասնագետների պակասն է, հատկապես փոքր կլինիկաներում, համաբուժարաններում։ Սա ինչ խնդիր է, ինչու է առաջացել այս խնդիրը առհասարակ եւ ինչ լուծումներ եք տեսնում։ Նորից բարև ձեզ, ես շատ ուրախ եմ ձեր ստուդիայում գտնվելու համար եւ իհարկե շնորհակալություն շնորհավորանքի համար, ես էլ եմ ուզում իմ շնորհավորանքները ուղղեմ բոլոր կանանց եւ աղջիկներին այս գարնան տոների կապակցությամբ եւ անցնենք մեր խնդիրներին։ Խնդիրները բավականին իհարկե սրված են հատկապես տարածաշրջանային բժշկական հաստատություններում, այնտեղ մենք չենք ունենում նեղ մասնագետներ, մենք ունենք նեղ մասնագետների խնդիր եւ այդ խնդիրը հիմնականում ես կարող եմ բացատրել նրանով, որ այս ընթացքում ոչ համամասնորեն ա եղել զարգացումը մարզերի եւ մայրաքաղաքի եւ իհարկե բոլոր մասնագետները շատ մեծ ցանկություն ունեն ավարտելուց հետո մնան մայրաքաղաքում եւ աշխատեն բժշկական հաստատություններում, որոնք որ եւ ապահովված են եւ վերազինված են եւ մասնագետներով, կադրային առումով եւ իհարկե գործիքային առումով, բոլոր այդ սարքավորումներով ժամանակակից եւ դրանով է հիմնականում պայմանավորված մեր այս իրավիճակում գտնվող այդ մասնագետների պակասը։ Լուծումը որն է այս։ Մենք գիտեք միշտ համագործակցել ենք եւ առողջապահության նախարարության հետ կադրերի վարչության հետ եւ համագործակցում ենք առողջապահության ազգային ինստիտուտի հետ, համագործակցում ենք նաեւ տարբեր միջազգային կառույցների հետ, որպեսզի կարողանանք մոտիվացնենք եւ մասնագետներին հետաքրքրենք եւ հետաքրքրություն առաջացնենք եւ բերենք մարզ։ Մեր ձեռքբերումներից մեկը ես կնշեի մեր Վանաձորի բժշկական կենտրոնի այո, այս 2-3 տարվա ընթացքում գործունեություններ, որտեղ որ մենք ունենք իրոք համալրված բժշկական կազմ եւ հետագայում իհարկե ակնկալում եմ նաեւ նմանատիպ բժշկական կենտրոնների կառուցումը տարածաշրջաններում, որպեսզի մենք կարողանանք բերենք մասնագետները պետք է նաև հետաքրքրվեն այդ բժշկական հաստատությունների եւ սարքավորումների եւ կադրային այո հագեցվածությամբ եւ մնացած բոլոր Շատ լավ, եւ այստեղ հաջորդ խնդիրը ես որի մասին ուզում եմ բարձրաձայնել, դա հենց շենքային պայմաններն են եւ բնականաբար առողջապահական համակարգի նորագույն տեխնոլոգիաները, որոնք ըստ էության շատ դժվարությամբ են գալիս մարզ, եւ դուք իսկապես շատ ճիշտ օրինակ բերեցիք Վանաձորի բժշկական կենտրոնը, Վանաձորի ծննդատունը, երբ վերակառուցվեցին եւ մասնագետների խոսքը եղավ եւ ծառայությունների որակը ըստ էության բարելավվեց, այս խնդիրը, հա, շենքային պայմանների խնդիրը եւ առավելապես սարքավորումների, այո, հագեցվածությունը միանշանակ դա բավականին մեծ խնդիր է մեր մարզում։ Ես կուզեի նաև խոսեմ մեր ամբուլատոր պոլիկլինիկական հաստատությունների մասին։ Մենք բոլորիս իհարկե հայտնի է, որ մենք ունենք բժշկական հաստատություններ, որոնք շատ վաղուց են վերանորոգվել, վերազինվել, եւ մենք կցանկանայինք, որ իհարկե շատ արագ ձևով արձագանքվեր մեր ներկայացված նաեւ ծրագրերի հիման վրա եւ տրամադրվեր աջակցություն նմանատիպ ամբուլատոր պոլիկլինիկական հաստատությունների վերազինման եւ կադրերով ապահովման
որովհետև հիմա ես շատ խոսքի կարևորում եմ ամբուլատոր պոլիկլինիկական հաստատությունների գործունեությունը, քանի որ պոլիկլինիկան դա այն ծառայությունն է, որը որ մատուցվում է բնակչությանը առաջնահերթ, անվճար եւ կանխարգելելով շատ հիվանդություններ, իսկ մենք բոլորս էլ գիտենք, որ շատ ավելի հեշտ է կանխարգելել զարգացող հիվանդությունները, քան թե արդեն զարգացած եւ հատկապես վերջին շրջաններում հիվանդությունների բուժման անդրադառնալը։ Դրա համար շատ ավելի կցանկանայի, որ մեր ամբուլատոր պոլիկլինիկական հաստատությունները վերազինվեին եւ սարքավորումներով եւ շենքային պայմաններով դա կցանկանայիք, ըստ էության մենք եւս կցանկանայինք, բայց ինչ է արվում, որպեսզի դա տեղի մենք դիմում ենք եւ իհարկե մեր կառավարությանը, իդեմս առողջապահության նախարարության միջոցով մենք կարողանում ենք նաեւ ակնկալել մեր միջազգային ծրագրերի աջակցությունը, խոսքի այս համավարակի շրջանում դուք էլ գիտեք, որ մեզ բավականին մեծ օգնություն տրամադրվեց հատկապես ինֆեկցիոն ծառայությանը եւ թվային ռենտգենապարատի ձեռքբերման համար եւ լաբորատոր ախտորոշիչ սարքավորումների ձեռքբերման եւ իհարկե մի քանի բժշկական հաստատություններում իրականացվեց նաեւ վերանորոգման աշխատանքներ, այնտեղ պատուհանների մանրակրկիտ կոսմետիկի իհարկե միշտ էլ արվել են ուղղակի լավ կլիներ, որ ավելի արագ տեմպերով մարզերում այդ ամեն ինչը կատարվեր։ Շատ լավ, եւ այս խնդիրների մասին, երբ որ մենք խոսում ենք եւ հայացք ենք գցում մասնավոր կլինիկաներին, բժշկական կենտրոններին, տեսնում ենք, որ մասնավորը շատ ավելի լավ է աշխատում, շատ ավելի մեծ շահույթ ունի, շատ ավելի մեծ ներդրումներ են տեղի ունենում եւ այդ ներդրումները ըստ էության արդարացված են, հա, այսինքն փողը, ներդրված փողը ըստ էության ետ է վերադառնում համաբուժարան։ Գուցե այդ բիզնեսի ճյուղը պետք է որոշակիորեն նաև պետական բժշկական հաստատություններ տեղափոխել, որտեղ գիտենք, որ օրինակ Վանաձորի բժշկական կենտրոնում կան շատ վճարովի ծառայություններ եւ հենց այդ վճարովի ծառայությունների շնորհիվ բժշկական կենտրոնը կարողանում է գոյատևել։ Այս իմաստով ինչ անել, որ պետական բժշկական հաստատությունները դառնան շատ ավելի գրավիչ մարդկանց համար, որտեղ երբ որ մենք այդ հոսքը տեղափոխենք պետական առողջապահական կենտրոն, բարձր է որ շահույթը թույլ կտա նաև զարգանալ։ Այնպես չի, որ մենք պետական սեկտորում չունենք այդ վճարովի ծառայությունները, դրանք մատուցվում են նաև բնակչությանը իրենց ցանկության դեպքում, սակայն ամբուլատոր պոլիկլինիկական հաստատությունները հիմնականում աշխատում են անվճար սկզբունքով եւ դա հիմնավորված է օրենսդրական դաշտով։ Ես կուզեի այստեղ նշեմ նաև իհարկե վճարովի ծառայությունների կարևորությունը մասնավոր սեկտորում, սակայն ոչ միշտ դա կարելի իրականացնել պետական համակարգում ու հատկապես ամբուլատոր ծառայության մեջ, թեպետ եւ այնտեղ էլ առանձնացված ծառայություններ կան, որոնք որ իրականացվում են վճարովի սկզբունքով։ Այստեղ իհարկե մեծ նշանակություն ունի մեր սոցիալապես անապահովության վիճակը։ Դուք չեք պատկերացնում ինչքան ենք մենք դիմումներ ստանում, որպեսզի կարողանանք բնակչությանը աջակցենք նաև վճարովի սահմանված ծառայությունների մատուցումը ուղեգրող հանձնաժողովների ձևով կազմակերպել պետության մասնակցության կամ լրիվ պետական պատվերի շրջանակներում։ Իհարկե, երբ որ արդեն սոցիալական վիճակը բնակչության կբարելավի, մենք կմտածենք նաև վճարովի ծառայությունների զարգացումը պետական սեկտորում։ Շատ լավ, որքանով են մատչելի այդ ծառայությունները այսօր, եթե մենք համեմատական անցկացնենք օրինակ մասնավոր կլինիկաների հետ, պետական բժշկական կենտրոնները որքանով են մատչելի։ Ես չեմ կարողանա ձեզ պատասխանեմ այդ հարցին, որովհետև ամեն օր առնչվում եմ այն դիմումների եւ բազմակի դիմաց քաղաքացիների հետ, ովքեր որ հնարավորություն չունեն նույնիսկ այդ մատչելիությունը ապահովելու եւ վճարումները մինիմալ նույնիսկ վճարումները կատարելու։ Դրա համար էլ եմ ասում, պետք է այստեղ մի քիչ ավելի բարելավել բնակչության սոցիալական վիճակը եւ երևի թե արդեն ամեն ինչ կընկնի իր տեղը։
Շատ լավ, եւ որպես ոլորտի պատասխանատու ես կցանկանամ ձեր գնահատականը լսել մեր մարզում գործունեություն ծավալող մասնագետների վերաբերյալ, որքանով են պատրաստված, որքանով են վերապատրաստված, որքանով են մատուցվող ծառայությունները ժամանակակից աշխարհի հետ այսպես համահունչ, ունենք այստեղ խնդիրներ, թե չունենք։ Միանշանակ իհարկե ունենք խնդիրներ աշխարհի հետ կապված, ես էլի եմ ասում այդ համամասնությունը, որը որ նաև այդ տարբերությունը զգացվում է մարզերի եւ մայրաքաղաքի միջև, դա ակնհայտ է, բայց ամեն դեպքում ես միանշանակ գտամ միայն դրական գնահատականը, որովհետեւ նշեմ, որ այս համավարակի շրջանում բոլոր բուժաշխատողները եւ բուժանձնակազմը նվիրյալ ձևով շատ պատշաճ կերպով իրականացրել է իր դեմ դրված բոլոր ծառայությունները եւ բնակիչները ինձ թվում է պետք է նաեւ գոհ լինեն մեր սպասարկումից։ Մենք ունենք իհարկե նաեւ բաց թողումներ, թերություններ, որը որ հնարավոր չէ չունենալ այո աշխատանքի մեջ։ Եվ իհարկե կնշեմ նաև կարևորությունը անընդհատ վերապատրաստվելու, գիտելիքների զարգացնելու, մենք ունենում ենք եւ արտագնա վերապատրաստման դասընթացներ, երբ որ հրավիրում ենք վերապատրաստող դասախոսներին եւ իրականացնում ենք վերապատրաստման դասընթացները տեղերում, հատկապես բուժքույրերի համար, որոնց գնալը եւ մայրաքաղաքում վերապատրաստվելը շատ ավելի դժվար է լինում։ Եվ վերապատրաստման դասընթացները պետք է լինեն միանշանակ շարունակական մեր աշխարհում եւ մեր առողջապահության համակարգում բարեփոխումների թիվ 1 երևի թե գնահատականը։ Շատ լավ։ Խոսենք համավարակի մասին, չի կարելի հյուրընկալել այսպես առողջապահության ոլորտի պատասխանատուին եւ հարցեր չտալ համավարակի հետ կապված։ Ինչ իրավիճակ է այսօր մարզում, ինչ թվեր ունենք եւ արդյոք վերահսկելի է այն ինչ կա։ Ներկա պահից մենք ունենք ուրեմն ընդհանուր վարակվածների թիվ այս մարտի 27-ի դրությամբ 9679 ունենք բուժվողների թիվ, որոնք թեթև հիվանդները բուժվում են ամբուլատոր պոլիկլինիկական հաստատության բուժաշխատողների հսկողության ներքո, իսկ եթե արդեն զարգացած թոքաբորբ եւ ծանր վիճակ է դրսևորվում, նրանք ուղիգրվում են ստացիոնար բուժհաստատություններ։ Այս ընթացքում որոշակի աճ է տեղի ունեցել, դուք եք երևի հետևում, եւ մարտի 25-ից նաեւ գործում է բացի Սպիտակի բժշկական կենտրոնի COVID բաժանմունքից, գործում է նաեւ բաժանմունք 40 մահճակալով Վանաձորի բժշկական կենտրոնում եւ շատ արագ հիվանդների հոսքը բավականին շատ է, այդ մահճակալներն արդեն հիմնովին զբաղված են։ Եթե այսպիսի արագ աճ լինի հիվանդների, որոնք որ կարիք կունենան ստացիոնար բուժման, մենք նաև կդիմենք առողջապահության նախարարությանը, որպեսզի մեր ինֆեկցիոն ծառայությունը նորից վերապրոֆիլավորվի COVID բաժանմունքի։ Եվ սա կարծես թե ազդանշան է, որ պետք է վերստին մեծ ուշադրություն դարձնել պաշտպանիչ միջոցներին անհատական։ Ինչ եք անում դուք դրա համար, այսինքն օրինակ դպրոցներում, տարբեր հաստատություններում որքանով եք հետևողական, որպեսզի պահեն այս կանոնները։ Վերահսկողությունը հիմնականում ես ձեզ ասեմ, իհարկե մեր միջոցով էլ է իրականացվում, մենք ունենք այս շաբաթվա ընթացքում նաև խոսել ենք հիվանդությունների վերահսկման կանխարգելման ազգային կենտրոնի մեր լորի մասնաճյուղի տնօրենի հետ եւ համագործակցելով նրանց մասնագետների հետ եւ մեր կրթության եւ առողջապահության ոլորտի մասնագետների հետ իրականացնում ենք հսկողություն կրթական հաստատություններում։
Նաև իհարկե իրականացվում է հսկողություն բժշկական հաստատություններում, որտեղ որ եւ տեղադրված են այդ անհատական պաշտպանիչ միջոցներից օգտվելու հնարավորությունը, ովքեր որ այդ հոսքը լինում է հիվանդների, ովքեր որ չեն ունենում, ապահովում են անհատական պաշտպանիչ միջոցներով, ապահովում է սոցիալական հեռավորությունը, նաև իհարկե մենք բոլորին կոչ ենք արել, ովքեր որ ռիսկի խմբում են գտնվում, մոտակա շրջանում կլինին պատվաստանյութը մարզում եւ մենք իրականացնենք COVID-ի դեմ պատվաստումներ, իհարկե առայժմ ոչ բոլորին, ոչ բոլոր ցանկացողներին, այլ հիմնականում ռիսկի խմբում գտնվող անձանց, որպեսզի պաշտպանենք նրանց։ Իսկ այդ առաջիկան երբ է ժամկետներ հստակ ունեն։ Առողջապահության առայժմ հստակ ժամկետներ նշված չեն, բայց առողջապահության նախարարությանը մենք արդեն տրամադրել ենք տվյալներ, բուժհաստատության կողմից մեզ ներկայացված տվյալները ռիսկի խմբում գտնվող անձանց թվի վերաբերյալ։ Ես կարծում եմ, որ մոտակա ժամանակահատվածում արդեն իսկ կունենանք այդ պատվաստանյութը։ Շատ ավանդփոփելով խնդիրների մասին խոսել, ես ուզում եմ հարց ուղղել ինֆեկցիոն կենտրոնի վերաբերյալ, որի տարածքի եւ տեղափոխման խնդիրը օրակարգում է արդեն տարիներ շարունակ։ Մենք գիտենք այդ կենտրոնի բուժանձնակազմի դժգոհությունը, բավականին հնչեղ դժգոհությունը եւ պահանջը, որ միևնույնն է պետք է տեղափոխվեն։ Ինչ է լինելու ի վերջո դրանց հետ։ Առայժմ ես ձեզ ասեմ, ոչ մի նմանատիպ ակտիվություն չկա այդ դաշտում, ճիշտ է եղել է կառավարության որոշման նախագիծ եւ մոտ ժամանակներում մենք նաեւ տեղեկացել ենք, որ դա ոչ միայն մեզ մոտ է, նաեւ Գյումրի ինֆեկցիոն հիվանդանոցն է օպտիմալացման միջոցով գործելու Գյումրի բժշկական կենտրոնի կազմում։ Սակայն հիմա ներկապահին ձեզ ստույգ ոչինչ չեմ կարող ասել, որովհետև դա դեռ ուսումնասիրության փուլում է։ Իսկ ձեր կարծիքն ինչպիսին է, որպես այդ ոլորտի ներկայացուցիչ, օրինակ ինձ հետաքրքիր է տեղափոխվել, թե մնալ նույն տեղում, որովհետև պնդումները, որ այնտեղ ավելի ապահով է, պնդումները, որ այնտեղ օրինակ գոյուղին, չգիտեմ, ամեն բան։ Այդ ամեն ինչը հաշվի առնելով, իհարկե ես միանշանակ այդ սանիտարական եւ հակահամաճարակային նորմերի պահպանման կողմ եմ, բայց այստեղ կա նաեւ մեկ ուրիշ հարց, մենք ունենք ծառայության հետ կապված խնդիրներ վերակենդանացման բաժանմունքի հետ։ Նաև վերակենդանացման բաժանմունքն է գործում է Վանաձորի բժշկական կենտրոնում։ Ես էլ եմ ասում, ոչ մի բուժաշխատող, եթե դաժե նույնիսկ իրականացվի այդ օպտիմալացման ծրագիրը, չի տուժի, որովհետև մենք բոլորս էլ տեսանք, հատկապես այս համավարակի շրջանում, ինչպես նվիրյալ ձևով, ինչպես իրոք բարեխիղճ ձևով աշխատեցին ինֆեկցիոնի բուժանձնակազմը եւ պատրաստակամության, եւ գրագիտության, եւ խոսքեր չեմ գտնում, էլի, լավագույնս նկարագրելու։ Բայց ամեն դեպքում չեմ կարծում, որ պետական ծրագրերը այդ հաշվի չեն առնում եւ կառավարությունն էլ իհարկե միգուցե նաեւ չլինի այդ օպտիմալացումը, առայժմ ձեզ ոչինչ չեմ կարող ասել։ Հասկանալի է։ 2020 թվականը շատ ծանր տարի է երկու իմաստներով, բայց այնուամենայնիվ հաջողվել է ունենալ առողջապահության ոլորտում որևէ ձեռքբերում, կարող եք առանձնացնել մի քանիսը, եթե ունեցել ենք։ Ձեռքբերումներից ես էլ եմ ասում, մենք բազմիցս կարողացել ենք կրթենք նաև բուժանձնակազմը պատրաստվածությունը ձեռք բերելու եւ այս համավարակի շրջանում ինչպեսի պետք է գործելավոճ ունենան բուժաշխատողները նաև ձեռքբերումներից որոշ մասը վերաբերվում է սարքավորումներին, որով իհարկե շատ մեծ շնորհակալություն եմ հայտնում նաև առողջապահության նախարարությանը եւ այլ միջազգային ծրագրերին եւ կազմակերպություններին, ովքեր որ օգնության ձեռք մեկնեցին եւ վերազինեցին մեր բժշկական կենտրոններ, ինֆեկցիոն հիվանդանոցներ, որոշ պոլիկլինիկական ծառայություններ եւ ծառայությունը իհարկե բավականին խոցելի է,
ամեն դեպքում ես ասեմ, որ մենք ավելին կցանկանայինք եւ ավելին կանենք ամեն ինչ դրա համար, որպեսզի մեր ծառայությունը առողջապահության ոլորտը բարգավաճի։ Շատ լավ։ Եվ զրույցը ձեր թույլտվությամբ ամփոփենք սպասումներով, բարի սպասումներով 2021 թվականին արդեն ոլորտում ինչ բարեփոխումների ծրագրեր կան։ Բարեփոխումների հետ կապված կասեմ, որ մենք կուզենք մեր եղած ծառայությունները շատ ավելի մատչելի եւ որակյալ դարձնել, միանշանակ եւ բնակչությանը հասանելի եւ նելու համար եւ իհարկե կուզեի խոսեմ նաեւ շենքային պայմանների մասով հատկապես տարածաշրջանային բժշկական կառույցների վերաբերյալ մենք ունենք նախագիծ Տաշիրի բժշկական կենտրոնի վերանորոգման նոր շենք կառուցելու վերաբերյալ հիմա տեսնենք այս տարվա ընթացքում դե բավականին ծանր էր իրավիճակը եւ չկարողացան անդրադառնալ այդ խնդրին եթե հնարավորություն կլինի այս տարվա մեջ որոշ բժշկական հաստատությունների եւ շենքային պայմանների եւ մնացած բոլոր պայմանների բարելավմանը շատ ցանկալի կլիներ այդ կհետևենք եւ կսպասենք շնորհակալություն զրույցի համար Բարեկամներ զրուցակիցս Ռուզաննա Պողոսյանն էր Լոռու մարզպետարանի առողջապահության եւ սոցիալական ապահովության վարչության պետ շնորհակալություն ուշադրության համար կհանդիպենք